네? Բայց դա անդախ պտի անս, նայ, այս դրա ստեղից ասենք գնդակը եկավ ես վարութը իմ, այս այս դա անդախ կաշմես, որ վարութը էրևը, ընդհամենի գնդակը հետև, հա, ուրիշ բանի ձեր չես տալի, այս չանով բրնում ես, շտացի Thank you.
Ich hab die Love nicht genommen.
Yeah.
Առանց գնալու ֆիքսին է։ Առանց գնդակ ստանալու արագ թեքել, ամենս կարող է թեքել։ Այս գնդակը Thank you.
İnciyim ben sen zengini. Ne yapacağız sana? İnciyim ben sen zengini. Uğret. İnciyim sen. Hiç kalmasın bu arada. Öyleyse ben. Tam sandım. Probe et abi. Sen sen zeni la zeni diyor. Oldu da. Bay. Oldu da appreciations. Es zeni la men samo in cancito va. Modric.
սամոնակարվում ես։ Արեցի անջը չեք անջում, քեսից։ Սենց մնում, հա։ Շատը մնում, դեռ նաև որ նոր օկայի հա։ Արա նոր հենց ու դուրա դա, տայմ աուտ։ Լսիլը։ Պարաշուտ էլի։ Պարաշուտ, արա։ Մորացեն է ոչ թե փոփելա։ Չկանի։ Ոչ, iPhone-ը եկրանին կպել ես առանձվան։ Thank you.
Ակաշ մարտես եկավ։ Բարի կարի։ Ոյ հուրս բարի։ Նա։
Vamos a la
Դու որ ազմայիս ասում։ Ես երու երու Ոչ, չապ է, կնենք, ֆիլտրենք։